Ազգային անվտանգության ծառայությունն անցավ գործի։ Փաշինյանին սպանելու կոչ անողն ու սպառնացողը բռնվեց։ Կապշեք, երբ իմանաք, թե ով է նա։ Եռաբլուրում արած հայտարարությունների կապակցությամբ ազատամարտիկ մարտական խաչի ասպետ Վահան Բադասյանը բերման է ենթարկվել։ Այս պահին ազգային անվտանգության ծառայությունում է։ Այդ մասին մեր հարցմանն ի պատասխան տեղեկացրեց ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Վերջինս հավելեց, որ իրավական մյուս գործընթացների մասին կտեղեկացնի լրացուցիչ։ Նշենք, որ Եռաբլուրում այսօր լրագրողների հետ զրույցում Վահան Բադասյանը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել ոչ միայն որպես պարտության սիմվոլի, այլ նաև թշնամու։ Հարցին, թե հեռանալու ինչ ճանապարհներ կան, Բադասյանն ասաց. «Տարբեր ընդհուպ մինչև ֆիզիկապես հեռացնելը, այսինքն դա ենթադրում է, որ թշնամուն մենք պետք է վերացնենք. Այո, զենքի միջոցով նաև, այո, ես սպառնալիքի կոչեր եմ անում և գիտակցաբար եմ անում, որ ազգային անվտանգության ծառայությունը ինձ ձերբակալի»։ Լրագրողների ճշտող հարցին, թե դա անհատները պետք է անեն, Բադասյանը հայտարարեց, որ մեկը ինքը պատրաստ է դա անելու, ավելին հայտարարեց, որ այսօրվանից սկսելու է կազմակերպել Փաշինյանին զենքով ֆիզիկապես վերացնելու գործընթացը, ազգային անվտանգության ծառայությունը կգա ձեր ետևից, զգուշացրեց լրագրողներից մեկը։ Այո, թող ազգային անվտանգության ծառայությունը գա իմ հետևից, ես դա հայտարարում եմ պատասխանատու ձևով լրատվամիջոցների առջև։ Ավարտվել է բարձրաստիճան զինվորականի կողմից պետական գաղտնիք հրապարակելու դեպքի արթիվ քրգործի նախաքննությունը։ Այս մասին news.am-ը տեղեկանում է ազգային անվտանգության ծառայությունից։ ԱԱՑ հաղորդագրության մեջ ասվում է, ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քննված քրեական գործով կատարված բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննության պայմաններում հիմնավորվել է, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետը երկարամյա ծառայության բերումով իրավասություն ունենալով ծանոթանալու պետական գաղտնիք կազմող տեղեկություններին 2020 թվականի նոյեմբերի 19-ին հրապարակային հարցազրույցներից մեկի ժամանակ հրապարակել է Հայաստանի Հանրապետության կառավարության 1303/1998 թվական ՀՀ պետական գաղտնիքի շարքը դասվող տեղեկությունների ցանկը հաստատելու մասին։ Համար 173 որոշմամբ նախատեսված պետական գաղտնիք հանդիսացող սպառազինության և ռազմական տեխնիկայի երկարաժամկետ կանխատեսումների ուղղությունները զարգացման ծրագրերը բացահայտող, ինչպես նաև զինված ուժերի, այլ զորքերի և քաղաքացիական պաշտպանության ուժերի կիրառման ծրագրեր։ Օպերատիվ ծրագրերը մարտական կառավարման տարբեր աստիճանի մարտական պատրաստականության բերելու վերաբերյալ փաստաթղթերը բացահայտող ռազմական բնագավառի հույժ գաղտնի տեղեկություններ։ Խայտ առակ բացահայտում 130 միլիոն դրամ հանել է և խաղացել է կազինոներում, ձերբակալվել է բոլորիդ հայտնի պաշտպանության նախարարը, ազգային անվտանգության ծառայությունը սկսեց իր գործը։ Ինչպես ավելի վաղ հայտնել էինք, ազգային անվտանգության ծառայության կողմից ձերբակալվել է Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրենը, հատուկ քնչական կոմիտեն էլ մարտի 1-ի դեպքերի հետ կապված մեղադրանք առաջադրել պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանին, ով հետախուզման մեջ է։ Կառավարության նիստից առաջ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը նշել էր, որ Արա Վարդանյանը պնդում է, թե հիմնադրամին տրամադրած 25 միլիոն դրամի վարկային գծով բանկային քարտի միջոցները անձնական նպատակներով օգտագործել է, սակայն եթե վերադարձրել վերցրած գումարները, իր հայտարարությամբ վերադարձրել է, բայց մենք հիմա քննություն կիրականացնենք և պարզ կլինի։ Այդ հարցին հստակ պատասխան տալ դեռ չեմ կարող։ Ունենք հստակ, որ մոտ 130 միլիոն դրամ հանել է և խաղացել է կազինոներում, ստուգումներ պետք է լինեն, կավարտվեն, կտեղեկացնենք։ Ինքնին արդեն վարկային գծից օգտվելը քրեորեն պատժելի է։ Միքայել Հարությունյանը երկրից դուրս եկել է դեռ այն ժամանակ, երբ դեռ նրա նկատմամբ քրեական հետապնդում սկսված չէր։ Ազգային անվտանգության ծառայությունը լիարժեք տիրապետում է ողջ իրավիճակին։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում կատարված համակողմանի և արդյունավետ քննության արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ այն մասին, որ Արմավիր ԿԿՀ-ի դատապարտյալ Աննան 2021 թվականի մարտին պաշտոնատար անց հանդիսացող նույն ԿԿՀ-ի անվտանգության ապահովման բաժնի առաջատար մասնագետ արդարադատության մայոր ԱՀ-ին խնդրել է որդուց ստանալ և իրեն փոխանցել կալանավորվածներին պահելու վայրերի և ուղիչ հիմնարկների ներքին կանոնակարգով արգելված բջջային հեռախոսներ, վերջիններիս համար նախատեսված պարագաներ և ընդհանուր օգտագործման հեռախոսային ապարատի քարտ, խոստանալով ակնհայտ ապօրինի հիշյալ գործողության համար կաշառք տալ, որն ընդունվել է պաշտոնատար անձի կողմից։ Այս մասին տեղեկանում ենք ազգային անվտանգության ծառայությունից։ Անհրաժեշտ է սրան հայտարարել պերսոնա նոն գրատա, որպեսի Հայաստան այցելելու հնարավորություն չունենա, ռուսաստանցի պրոպագանդիստ Արամ Գաբրիելյանովը Telegram-ի իրալիքում գրել է. Այն հայերն, ում դուր չի գալիս Ռուսաստանը, կարող են հավաքել իրենց իրերը և գնան իրենց Փաշինյանի մոտ։
զզվեցին իրենց կեղծավորությամբ, չի Ռուսաստանի հայերի միությունը, այդ երկրում ապրող և հասարակական որոշակի դիրք ունեցող անհատները և խմբերը պետք է լրացնեն այս պարազիտին, լրացնեն, որովհետև փող աշխատելու իր մարմանջի մեջ կարող է լուրջ հակահայկական կրքեր բորբոքել մի երկրում, որտեղ ապրում է 2 միլիոնից ավել հայ, ադրբեջանական և թուրքական հատուկ ծառայություններն անշուշտ կօգտագործեն հայկական ծագում ունեցող այս ԵԱԿ-ի գործունեության պտուղները։ Իր հերթին գործող իշխանությունը պետք է օժանդակի այդ խմբերին կառավարական խողովակներով ՌԴ-ի իշխանություններին տեղեկացնի, որ այս խոպանչի պրոպագանդիստը զբաղված է շատ վտանգավոր գործունեությամբ։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ է սրան հայտարարել պերսոնա նոն գրատա, որպեսի Հայաստան այցելելու հնարավորություն չունենա և իր անորակ PR ծառայությունները չառաջարկի տարատեսակ դաշինքներին և նրանց մերժված առաջնորդներին։ Զզվեցրեց իր կեղծավորությամբ, իբրև պաշտպանում է Ռուսաստանի շահերը, բայց իրականում սպասարկում է սիստեմա ընկերության նախկին տնօրեններից մեկի շահերը։ Իրանք որոշել են, որ Սերսարսարի կնգա հետ, որ նստել են մի տեղ, մի հատ շամպանսկի են թանգանս գմպծրել, ուրեմն իրենք լուրջ էլիտա են։ Եվ անտեղ կուբերը։ Մեզ բանվորներից հազար անգամ կներեք, որ սենց պախատ են գտնում, էլի։ Թե այդ որ հյուսիսային պողոտայի տարածքում տաները մարդկանց գլխիներ քանդում, որպեսզի ստիպված փախնեն, որ կարենայինք այդ շենքերը բիզնես ծրագիր իրականացնի, այդ մարդիկ նենց Երևանցի չէին, դու ես Երևանցի արա, կամ դուք եք Երևանցի, ախր որ կողմից գալիս ենք, դուրակ բան ենք խոսում, չի լինում ոչ մի ձև, չի լինում տրամաբանության բաների մեջ տեղավորել, էլ այդ սահմաններում, չես հասկանում, ուզում ես հասկանաս, ընդ որում, հետաքրքիր ընդեղա, ի տարբերություն ձեզ, արաներ, մենք, այսինքն մենք, ուզում ենք հասկանանք, ու բավականին անաչառ ենք մոտենում այդ հարցին, արդ չի ստացվում, այդ եմ պարագայում, երբ որ դրա 10%-ը դուք ջանքերը դուք ներդնեք, վստահ եմ արագ լիքը բան կհասկանայիք։ Չգիտեմ, Շաքե ջան, որտեղից իմանամ Էլիտայի չափանիշը որն է, ես բանվոր մարդու տղա եմ, իմ հերը երկուսը մենով Շինի զավոդում աշխատել, ինձ պայեր մեծացրել է, ես ինչ գիտեմ, Էլիտան ինչ է։ Ես էլ 13-14 տարեկանից աշխատել եմ, ինչ ասես, արել եմ իմ նպատակները, երազանքները, մասամբ իրականացրել եմ, մասամբ ոչինչ, կյանքն այդպիսին եղել, լինի։ Կներեք արտահայտությանս, բայց ասեմ, Շաքե ջան, իրենց պատկերացումով Էլիտան գիտես որն է, ովքեր են, ովքեր միամիտ տրել ընկել են դրախտը, իրանց պատկերացրած Էլիտնի մասան այդպիսիններն են, ում ոնց անցյալն էլ գիտենք, ներկան էլ գիտենք ու մոտավորապես պատկերացնում ենք ապագան։